պատեսում եք, ես ձեր ասել եմ արդեն։ Եվ իրոք այս խորհուրդը եւ ձեր կողմից եւ մեր կողմից եւ իմ կողմից իրոք խորհրդավոր է։ Շնորհակալություն պիտի ասեմ, որ այս պահը պարգևում եք ինձ։ Ես հիմա մտածում եմ, մտովի պատկերացրի, որ ձեզ ասում էի գնաք պարոս երեխաներ, չնայած երկու թե նույնն է, չի ասում են։ Ամեն դարին ինձ ով ճանապարհում են կյանքի թող երջանի գրմի ձեզ համար, հաստեք ձեր բոլոր նպատակներին եւ համոզված եմ, որ քչից շատից ես չէի ասի, որ հարգողոս ու հասել եք ձեր նպատակներին, բայց հասել եք բոլոր ձեր նպատակներին։ Այսօր տեսնում են ձեր բարձր դրամատրությամբ եւ այսօր նորից ցանկանում եմ ձեզ ավելին, այսօր շատերդ երևի տատիկների կարտին դարձել, հասկանալ եմ միծացել եք, էլի բոլոր դեպքերում նպատակները մեծ են, հաստիք ձեր բոլոր նպատակների։ Կյանքը ինչ խոսք, արդեն դուք ինձանից էլ լավ եք պատկերացնում, իշխանի ժամանակ որ ասում էի խաղաթ էի գալիս իբր, թե չէ, փոքր երեխաներում, բայց այսօր նաև դուք համոզված եք, որ լրիվ գիտեք, թե ինչ է կյանքի պահանջում, կյանքը ինչպիսի և հաճելի է և իր անհաջող պահեր ունի։ Ուրեմն ես այն ժամանակին ասել եմ, հիմա որ բոլոր երկներս վերցնեք շրջանավարները, որ մաղթում են բարի երկ, կարմիր գծի նման են և անցնում են, անընդհատ այդ նախադասություն կրկնեն, ապրեք ճիշտ, պարզ ու անգերց, դա ամիս լավը չկա։ Ձեզ տեսնելով ես 30 տարով մանկացա, ուղիվ 30 տարի կնալուց հետո ես էլ այն ժամանակ 30 տարեկան էի, զուգակիցություն ես կատողություն է, բայց ինձ համար երջանիկ պատահականություն է եղել, այն երջանիկ պատահականությունը, որ մենք միասին անցանք դպրոցական այն տարիները, որոնք անջնջելի տպավորություն են թողել իմ մանկավարժական գործունեության ընթացքում։ Իրոք, շնորհակալ եմ ձեզ բոլորիցը այն վերաբերմունքի, այն հարգանքի և դպրոցում աշակերտական ձեր տարիներին և կյանքի այն տարիները, որ 30 տարիով կանցկացել են և պատեր կրմամատեր առիթով պատահական կամ սովորական իրավիճակում շփվելիք մեկս մյուսի հետ։ Այն հարգանքը, այն մեծությունը, որ ձեր մեջ տեսել են, նաև տեսել եմ ինձ մեջ, ես այն ինչ տվել եմ, դուք կրկնակին ավելի լավը վերադարձրել եք ինձ կյանքում, ես շնորհակալ եմ։ Եվ տարիների խորքից, երբ հետ ես նայում, հետ արդարձ հայացք ես նետում կոհանցած կյանքին, կարծես կինոջապավենի նման թերթում ես կյանքի դեջերը։ Մենք մաթեմատիկայի դասադուր ունեին Հակերովանիսյանը Լուսահոգին, իրան շատ խիստ էր, իրան շատ վախենային էր, հիմի երկրաշարժես, դու գողական ձեզ բաժնելի է դորը կերավոր կենենք, մեր մա ես ազգացրով սեղանս պախիք է, հիմի չոգեր եք որ շարժեն, այս պան կայվել եմ, մենք էր հողան ես հող պախիք, բամ եմ պախի աղջիկներում վետարաններ ենք է, արմեն նեստիվ կան խոշկին տար են, պարանայց ատարանքում սեկտյան, խաշ ես պաս դորեց է ժանրերում ժամանակ, տասը կերմաներին ժամանակ, պատը կասմանակ են, աղջիկներ իստեղ են հասել, ասատուն աղջիկներում արդին են վերնոր այմը մացոքի եք մեր հետ չէ, եկավ նոր են եք մեր տասանը անդոքին ետ գիլաշպերն էր դեղը, ես արդին եմ անդոքին եմ պորչը զարգ եսի կետին։ Անդոքը սեզ ադրեսի ճեղան ես, տվյամը ել է, մեր երկում անդեցի ոտին Հավրոց ստեմեր ավակարաները, որպեսի մեզի շուտ թողն էին տասանանքայինք, անպայման իրաց մեր գործը մեն էինք, որ թողն էինք, ասեր էլ է մենայինք է, ես կսենք տասանները մակրենալ է, եվ դոտաց պատուկներս փոշում մեջ դում գիրթայինք, մեր
ծեցի ինչ գործ են գերել ինչ գերել ու օրերից մի օր էս մեր Հովանեսյանը վերջ ժամը երկի դա գիտե այսի մեկ դասի չեք եկել իբր ինքը խաբի դեպի ու ես էլ Հովանեսյանի դու քաղի մաքրելու դասարանը հետ աշխիներով դիացի չէ սոքի ես ուսանամ ասմի գալինան կանացի հիմա ու խավենք մաքրենք բա եկա ու դասարանը ցի եկա շոշոտ օրինակ էս ինչ կեմեք քեզ դու թույլ ես տալի մի դասարանը դու մաքրենք դու սա դասարանը դասարանը 4 սոքով դուս կանացինք ավել չմանաց 4 սոքով դուս կանացինք ես ավել ջամի դեր կանացեմ Ամուսնացած եմ գյուղում, ապրում եմ գյուղում, ունեմ երկու երեխա, ամուսնացած եմ, նաև ունեմ 4 թոռներ։ Ձերու դասարանից հաջախել եմ այս դասարանը, այս դպրոցը, մինչև վերջ այս դպրոցը, ավարտել եմ, ամուսնացած չեմ։ Ես այս դասարանում ամուսնացած եմ, ունեմ երկու երեխա, դասարանցիների գյուղը, ապրում եմ գյուղում, շատ շնորհալալեմ մեր դասարանից, միշտ լավ եք եղել, այդ ձևեր բարեք, պահպանեք։ Ես Անահիտ Հովանեսյանն եմ, Սաղամոյից եկել եմ այստեղ Կանձարգյուղ, հաջախել եմ այստեղ դպրոցը, ինձ ընդունել են շատ լավ, հետո ամուսնացել եմ Կանձար, ունեմ 3 երեխա և 3 թոռ։ Սովորել եմ շատ-շատ սիրելի համադասանցիների հետ, որ շատ ուրախ եմ, ամուսնացած եմ, ապրում եմ մեջ միացնում, ունեմ 3 երեխա։ Սովորել եմ այս դպրոցում, այս դասարանում, շատ սիրում եմ դասարանցիներին, ու այն ժամանակվանից շատ լավ կոլեկտիվ եմ եղել, ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա, նույնիսկ արդեն 2 թոռնի։ Շատ շնորհակալ եմ կյանքին ինձ տված բոլոր արժեքներին։ Հաջողել եմ Կանձարի շատ ավստավոր համանալի դպրոցը։ Դպրոցը ավարտելուց հետո սովորել եմ Երևանի մանկավարժական համալսարանը, ավարտել եմ այնտեղ, վերադարձել եմ գյուղ։ 2021 թվականից արդեն աշխատում եմ դպրոցում, արդեն 23 տարի է, ուսուցչուհի եմ աշխատում, մայրերի եզի և մաթեմատիկայի ուսուցչուհի եմ։ Ամուսնացած եմ, ունեմ 2 տղա, ապրում եմ իմ հարազատ գյուղում, Կանձարգյուղում, շատ եմ սիրում իմ դասարանցիներին, շատ ուրախ եմ այսօրվա հանդիպման համար, շատ լավ կոլեկտիվ ենք, շատ լավ դասարան ենք, ամեն ինչով համակրկնված, իրար հարգող, շատ ուրախ եմ այսօրվա կապակցությամբ, որ կարողացանք այսքան տարի անց նորից հանդիպել իրար, շատ երջանիկ եմ այսօրվա համար։ Ես Անդոն Կապոյանն եմ, սովորել եմ այս դպրոցում մինչև 5-րդ դասարան, 5-րդ դասարանից տեղափոխվել եմ Երևան, ավարտել եմ այնտեղ ավարտականս, ապրում եմ Մոսկվայում, ունեմ 3 երեխա, ես երեխեքին շատ սիրում եմ, միշտ իրանց հետ եմ։ Ես Փանգայցյան Ալինան եմ, սովորել եմ այս դպրոցում, ամուսնացած եմ, ունեմ 2 երեխաներ, 2 թոռնիկներ, ապրում եմ Ռուսաստանի Գելենջիկ քաղաքում, զբաղվում եմ առևտրով։ Քաղաքի մակերտները շատ հեռու, բայց օգով եմ ցերկով իրանց հետ եմ, կարոտում եմ, ինչ համար, կհանդիպենք։ Սովորել եմ այս դասարանից երաշխիքից ընկերներից է, ամուսնացած եմ, ունեմ 2 երեխա, գոհ եմ կյանքի տված բոլոր բարիներից։ Ես Գայան Ենջանանյանը, սովորել եմ նույն շկոլում, նույն դասարանում, շատ-շատ կարոտում եմ, շատ-շատ դժվար է, որ չեմ ներկայացել, կարոտում եմ շատ-շատ։ 30 տարի անց գալ դպրոց որպես աշակերտ, դա արդեն դժվար է բացատրել ինչ կես գաս այդ ժամանակ։ Առավոտ, երբ պատրաստվում էի գալ դպրոց, մտածում էի, ամեն օր գնում եմ որպես ուսուցչուհի, բարև ձեզ երեխաներ, այսօր պիտի գնամ որպես աշակերտ, պիտի բարևեմ տնորենիս, ուսուցիչներիս, դասընկերներիս, ու գիտեք ամենահետաքրքիրն ինչն է, մենք մեր
տասնամյա դպրոցական տարիների ընթացքում մեր դասարանում համախմբված ու միահամուռ որոշումներ կայացնելու ընդունակություն ունեինք ու շատ հաճելի է, որ դա պահպանվել է մինչև հիմա։ Հիմիր որոշեցինք, նշելու ենք 30-ամյակ ու փառք Աստծո։ Այսօր կարողացանք իրականացնել, հուսով եմ մինչև վերջ ամեն ինչ բարեհաջող կանցնի։ Այո, դրսից եկողներին իսկապես շատ շնորհակալություն, չեկողներից էլ չենք նեղանում, կյանք է, ամեն մարդու հետ չգիտես ինչպես կդասավորվի, բայց որ իրանք միշտ մեզի հետ են, եղել ենք 16 հոգի մեր դասարանում, մեկը մահացած է արդեն, մեր հետ չէ, 16 տարի արդեն, բայց հինգն էլ հարգելի պատճառներով, գիտենք հեռավորությունը մի քիչ խանգարում է ամեն ինչի։ Բայց որ նրանք մեզ հետ են, ինչ անենք, փառք Աստծո, տվել է հնարավորություն, վիդեոկապ, իրանք հա թող այդպես մասնակցեն, այդպես բավարարվեն։ Արմեն ջան, կուզեինք խոսելիք, բայց որ չգտնենք ինչ ենք։ Ու գիտեք ամենահետաքրքիրն ինչ է։ Մենակ այս հավաքույտներ կազմակերպելը չէր մեր դասարանում ընդունված։ Դասարանում դե սովորաբար աղջիկները լավ սովորողներ են, չէ՞։ Մենք երբեք թույլ չենք տվել, որ մեր տղաները նեղվեն, որ տնային չունեն, շարադրություն չունեն։ Աղջիկներս իրենց փոխարեն միշտ գրած պատրաստ բերում ենք, նույն գրավորից երկու հատ, պիտի իրենք էլ ունենային։ Ունեինք հայերենի ուսուցչուհի, շատ խորամանկ էր, ինքը լավ էլ ջոկում էր, բայց մենք կարողանում էինք հաղթել իրեն։ Անգերս ասած շատ հուզված եմ, մտովի այս օրերի ընթացքում, երբ իմացա նրանց հանդիպման մասին, 30 տարով մանկացա, 30 տարով հետ եմ գնացել, թերթել եմ 30 տարի առաջ կյանքիս այդ էջերը, աշխատել եմ մեկ առ մեկ հիշել իմ սիրելի սաներին, նրանց ճարադրությունը, նրանց աշակերտական բարձր առաջատիմությունը, իմ դասպեկական որպես տասարան վերաբերմունքը, նրանց հետ արշավներ, միջոցառումներ, որոնք որ մասնակցել եմ։ Անգեր ասած այդ բոլորը գինոժապավենի նման դրոշվել է իմ մոտ և ես անսահման մեծ դպավորություն եմ ստացել և ինչու չէ, շատ հոգիս բերգրանքով է լցվել և ուրախությամբ, ուրախացել եմ, որ տեսել եմ նրանց, նորից քայլել եմ իրենց կյանքի այն ճանապարհները, որ 30 տարի առաջ նրանք հրաժեշտ տվին դպրոցին և մտան նոր կյանք և այսօր նրանք պետք է ապագայում բարձր մագարտակով շրջապատում հասարակության մեջ ցույց տան իրենց և մեր դպրոցին, որտեղ որ ուսանել են, տպավորություններս անսահման բարձր են։ Ես Սուսաննա Մկրչյանն եմ, 1954 թվականին ավարտել ենք Անձայի համար երկրորդ հանրային դպրոցը, արդեն 30 տարի է ինչ ավարտել ենք դպրոցը և այսօր որոշեցինք ամբողջ դասարանով մի համուր կերպով բոլորիս որոշումներ, սա նախաձեռնեցինք, որպեսի կազմակերպենք այս գեղեցիկ հանդիպումը, ու իրոք կարելի ասել շատ մեծ տպավորություններով այսօր հաճախել եմ դպրոց, ես քանի որ մանկավարժ եմ, աշխատում եմ դպրոցում, արդեն 23 տարի է գալիս եմ դպրոց, բայց այսօր արդեն դպրոց եմ եկել աշակերտի կարգավիճակով ու անհասկանալի մի հուզմունք պատել էր հոգիս, նորից մանկացանք, մեր ամբողջ կյանքը, մեր կյանքի լավագույն տարիները անց է կացվել էս պատերից ներս, մեր ամբողջ պատանեկությունը անցել էս դասարաններում, էս դպրոցում ու շատ հուզումնալից վիճակ է, շատ հոգիս հուզված, չգիտեմ, մի քիչ դժվար է բացատրել այդ զգացմունքը, թե ինչ էի զգում առավոտ, երբ հագնվում էի շորերս, որ արդեն պիտի հանդիպեմ իմ դասարանցիներին, իմ ընկերներին, ճիշտ է, միշտ էլ կապը պահպանել ենք, միշտ էլ հավաքույտներ եղել են, փոքրիկ, մեկս եկել ենք դրսից, մյուսս աղջիկներով, տղաներով հավաքվել ենք, բայց այսօրվա նպատակը, որ անպայման պիտի 30 տարի անց նորից հանդիպենք, տեսնենք իրար, բոլորիս նախաձեռնություններ ու շատ մեծ ոգևորությամբ եկանք դպրոց։ Շնորհակալություն դաս ընկերներիս, շնորհակալություն բոլորիս, որ կարողացանք այսօրը պարգևենք մեզ, հելա էլի պիտի տարբեր խնդրիք ունենք և այլն պիտի հավաքվենք, ուրախանանք, հիշենք ու շատ մեծ տպավորություններով, մեծ ուրախությամբ այսօր ես կվերադառնամ, մի հատուկ օր էր սա ինձ համար, անպատմելու, անբացատրելու, հետաքրքիր օր ինձ համար, այսքանը ասեմ, բոլորը մենան առողջ, դասընկերներս մենան առողջ, հաջող, լավ կյանք ունենան, որ նորից 10 տարի հետո նորից կարողանանք հավաքվենք 40-ամյակը տոնելու, ձեզ էլ կանչենք։ Ամպիտակից ջուրեն։